Աբովյան համայնքի ղեկավար Էդուարդ Բաբայանը շնորհավորական ուղերձը հղել տարեցների միջազգային օրվա կապակցությամբ, որում ասված է մեջբերում է. ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի որոշմամբ հոկտեմբերի 1-ին ամբողջ աշխարհում նշվում է տարեցների միջազգային օրը, որի կապակցությամբ ջերմորեն շնորհավորում եմ մեր ավագ սերնդի ներկայացուցիչներին։ Օրը լավագույն առիթն է շնորհակալություն հայտնելու նրանց տարիների հոգատարության, նվիրումի եւ վաստակի համար, միևնույն ժամանակ հանրության ուշադրությունը հրավիրելու տարեցների կարիքներին եւ խնդիրներին։ Առանձնահատուկ ուզում եմ անդրադառնալ Աբովյան համայնքի տարեցներին, որոնց բարձրաձայնած խնդիրները մշտապես ուսումնասիրվում են ոլորտային պատասխանատուների, Աբովյանի համայնքապետարանի սոցիալական ծրագրերի, առողջապահության եւ տեղեկատվության բաժնի կողմից եւ ստանում պատշաճ արձագանք։ Համայնքի մեծահասակների համար բարեկարգ եւ հարմարավետ միջավայրի ապահովումը իմ անմիջական ուշադրության կենտրոնում է։ Պարբերաբար այցեր եւ մրցաշարեր են կազմակերպվում Աբովյան քաղաքի տարեցների զբաղմունքի կենտրոնում, որտեղ ստեղծված են անհրաժեշտ պայմաններ տարեցների հանգստի եւ ժամանցի կազմակերպման համար։ Սիրելի մեծահասակներ, յուրաքանչյուր օր դուք արժանի եք ուշադրության եւ հոգատարության, իսկ ձեզ նվիրված այս գեղեցիկ օրվա առիթով կրկին շնորհավորում եմ եւ մաղթում լինեք առողջ եւ անհոգ, վայելեք արժանավայել ու բարեկեցիկ ծերություն, շրջապատված ընտանիքի հասարակության ջերմ ու սրտացավ վերաբերմունքով։ Մեջբերման ավարտը։ Կոտայքի մարզպետ Ահարոն Սահակյանն անցկացրել է մարզխորհրդի նիստ մարզպետի աշխատակազմի ոլորտային ստորաբաժանումների պատասխանատուների եւ մարզի համայնքների ղեկավարների մասնակցությամբ։ Նիստի օրակարգի առաջին կետով Կոտայքի մարզի համայնքներում ընթացիկ տարվա սեփական եկամուտների հավաքագրման արդյունքներն է ներկայացրել ֆինանսական վարչության պետ Համլետ Ստեփանյանը։ Բոլոր հարկատեսակների մասով ցուցանիշներն այս պահին գոհացուցիչ են եւ որոշների ցուցանիշները ավելի բարելավելու նպատակով մարզի ղեկավարը համայնքների ղեկավարներին հորդորել ավելի հետևողական լինել եւ ակտիվացնել աշխատանքները բնակիչների շրջանում։ Հաջորդիվ քաղաքաշինության, հողաշինության եւ ենթակառուցվածքների կառավարման վարչության հողաշինության բաժնի պետ Գուրգեն Ավետիսյանը զեկուցել է Կոտայքի մարզի համայնքների վարչական սահմաններում գտնվող պետական սեփականություն համարվող արոտավայրերի օգտագործման վիճակի մասին։ Մարզպետ Ահարոն Սահակյանը հանձնարարել է 2026 թվականի նոր գյուղատնտեսական տարում հետևողականորեն համագործակցել մարզի համայնքապետարանների հետ հայտնաբերված թերությունները վերացնելու եւ նոր խնդիրներն ու բացթողումները բացառելու նպատակով։ Կառավարության 2025 թվականի սեպտեմբերի 11-ի Հայաստանի Հանրապետության կառավարության 2006 թվականի նոյեմբերի 16-ի համար 1708 որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին, համար 1311 որոշման մասին է զեկուցել զարգացման ծրագրերի մշակման եւ իրականացման բաժնի պետ Նաիրա Մարգարյանը, ներկայացնելով սուբվենցիոն ծրագրերի փաթեթների կազմման եւ ներկայացման կարգում կատարված փոփոխությունները։ Ահարոն Սահակյանն առաջարկել է համայնքների ղեկավարներին մանրամասն ծանոթանալ նոր որոշմամբ նախատեսված փոփոխություններին, առաջիկայում սուբվենցիոն ծրագրերը ներկայացնելու գործընթացը ճիշտ ժամանակին եւ անխոչնդոտ ներկայացնելու նպատակով։ Օրակարգային հարցերի սպառումից հետո քննարկվել են նաեւ մարզի միասնական աղբահանության գործընթացում համայնքների կողմից իրականացվող աշխատանքները, ինչպես նաեւ այլ ընթացիկ հարցեր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձներ է հղել Չինաստանի Ժողովրդական Հանրապետության նախագահ Սի Ցզինփինին եւ պետական խորհրդի նախագահ Լի Ցյանին Չինաստանի կազմավորման 76-րդ տարեդարձի առիթով։ Նախագահին ուղղված ուղերձում ասվում է. մեջբերում եմ. ընդունեք խնդրեմ ջերմագին շնորհավորանքներս Չինաստանի Ժողովրդական Հանրապետության կազմավորման 76-ամյակի կապակցությամբ։ Չինաստանի պետականության ամրապնդման, տնտեսության զարգացման եւ արդիականացման, ինչպես նաեւ միջազգային ասպարեզում երկրի դիրքավորման ճանապարհը հիրավի տպավորիչ է։ Վերջին տարիներին Հայաստան-Չինաստան փոխգործակցության ամենատարբեր ոլորտներում արձանագրված հաջողությունները նույնպես երկուստեք հանձնառության եւ համատեղ շարունակական ջանքերի արդյունք են, որոնց շնորհիվ մեր երկրների միջև երկկողմ հարաբերությունները բարձրացվեցին որակապես նոր ռազմավարական գործընկերության մակարդակի։ Երախտագիտությամբ եմ հիշում մեկ ամիս առաջ Չինաստանում ինձ ցուցաբերված ջերմ ընդունելությունը եւ ձեզ հետ ունեցած արդյունավետ քննարկումները երկկողմ հարաբերությունների եւ տարածաշրջանային զարգացումների շուրջ։ Անկասկած կայացած այցի արդյունքները եւ բարձր մակարդակով ձեռք բերված պայմանավորվածությունները պատմական նոր էջ են բացում Հայաստանի եւ Չինաստանի միջև երկկողմ միջպետական հարաբերություններում։ Լիահույս եմ, որ համատեղ գործուն ջանքերով լրացուցիչ լիցք կհաղորդենք մեր երկրների միջև փոխադարձ վստահության եւ հարգանքի վրա խարսխված վերընթաց զարգացում ապրող հարաբերությունների հետագա խորացմանը, ռազմավարական գործընկերության շրջանակը հարստացնելով հավակնոտ նպատակներով եւ ուղղություններով։ Մեջբերման ավարտեմ։
Վարչապետ Փաշինյանի պետական խորհրդի նախագահին ուղղված ուղերձում ասված է. «Ջերմորեն շնորհավորում եմ ձեզ եւ բարեկամ Չին ժողովրդին Չինաստանի Ժողովրդական Հանրապետության կազմավորման 76-ամյակի կապակցությամբ։ Գոհունակությամբ եմ արձանագրում, որ Հայաստանի եւ Չինաստանի միջև փոխադարձ հարգանքի, վստահության ու պատմական ամուր կապերի վրա խարժված դարավոր բարեկամությունը մեր երկրների միջև հաստատված ռազմավարական գործընկերությամբ թեւակոխել է որակապես նոր մակարդակ, ինչը հնարավորություն է ընձեռում նախանշել երկուստեք հետաքրքրություն ներկայացնող բոլոր ոլորտներում մեր երկրների միջև համագործակցության հետագա զարգացման ուղիները։ Վստահ եմ, որ ապագայում մեր երկկողմ հարաբերությունները կշարունակվեն ընդլայնվել, արձանագրելով նորանոր ձեռքբերումներ։ Մաղթում եմ ձեզ քաջառողջություն եւ հաջողություններ, իսկ Չինաստանի բարեկամ ժողովրդին բարգավաճում եւ առաջընթաց»։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը Ադրբեջանից պահանջում է Բաքվի բանտերում պահվող 23 հայ գերիների պահման եւ առողջական վիճակի մասին հաշվետվություն ներկայացնել, վերջնաժամկետ սահմանելով նոյեմբերի 4-ը։ Եվրոպական դատարանում հայ գերիների շահերի ներկայացուցիչ Սիրանուշ Սահակյանը Ազատություն ռադիոկայանին փոխանցել է, որ դեռևս հուլիսին ադրբեջանական կողմը դատարանին միջնորդել էր վերացնել հաշվետվություն ներկայացնելու իր պարտականությունը, սակայն Հայաստանի կառավարության եւ Եվրոպական դատարանում գերիների ներկայացուցիչների առարկություններից հետո դատարանն ի վերջո մերժել է Ադրբեջանի միջնորդությունը եւ պարտավորեցրել Բաքվին հայ գերիների մասին տեղեկություն ներկայացնել։ Բաքվի բանտերում գտնվող հայ գերիները շուրջ 3 ամիս է հայտնվել են կատարյալ մեկուսացման մեջ, որևէ միջազգային անկախ կառույց նրանց չի տեսակցել։ Նրանց պահման, առողջական եւ հոգեբանական վիճակի մասին տեղեկություն չկա։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները վերջին անգամ հայ գերիներին տեսակցել էին հունիսին։ Միջազգային այս կառույցն այսօրվանից Ադրբեջանի իշխանությունների պահանջով վերջնականապես դադարեցրել է իր գործունեությունը Բաքվում։ Աշխատանքային այցով Արաբական Միացյալ Էմիրություններում գտնվող ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը հանդիպում է ունեցել Արաբական Միացյալ Էմիրությունների նախագահ Շեյխ Մոհամմադ բին Զայեդ Ալ Նահյանի հետ։ Այս մասին հայտնում են ներքին գործերի նախարարությունից, հավելելով, որ նախարարին ընդունել է նաև Արաբական Միացյալ Էմիրությունների փոխվարչապետ ներքին գործերի նախարար Շեյխ Սեֆ բին Զայեդ Ալ Նահյանը։ Աբու Դաբիում անցկացվող համաշխարհային երկաթուղային տրանսպորտի, ենթակառուցվածքների ցուցահանդեսի եւ համաժողովի շրջանակներում տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդաթյանը հանդիպել է Արաբական Միացյալ Էմիրությունների էներգետիկայի եւ ենթակառուցվածքների նախարար Սուհեյլ Ալ Մազրուեի հետ։ Հանդիպման ժամանակ անդրադարձ է կատարել էներգետիկ ոլորտին վերաբերող մի շարք հարցերի։ Մասնավորապես Արաբական Միացյալ Էմիրությունների նախարարին է ներկայացվել Հայաստանում արևային էներգիայի զարգացման միտումները, քննարկվել է արևային էներգիան կուտակելու ամենաառաջատար փորձը։ Անդրադարձ է կատարվել նաև ջրային ոլորտում հնարավոր համագործակցությանը վերաբերող հարցերին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել Կիպրոսի Հանրապետության նախագահ Նիկոս Քրիստոդուլիդիսին անկախության օրվա առիթով, որում մասնավորապես ասված է. Հայաստանի ժողովրդի եւ իմ անունից ամենաջերբ շնորհավորանքներն եմ հղում ձեզ եւ Կիպրոսի եղբայրական ժողովրդին Կիպրոսի Հանրապետության անկախության 65-ամյակի կապակցությամբ։ Այսօրը խորհրդանշում է ոչ միայն երկրի ինքնիշխանության եւ ժողովրդավարական ուղին, այլ նաեւ առիթ է արժեվորելու կիպրացի ժողովրդի վճռականությունը, պաշտպանելու իր ազատությունը, արժանապատվությունն ու սկզբունքները։ Մեր երկրներն ու ժողովուրդները միավորված են դարերի ավանդույթ ունեցող բարեկամությամբ, փոխադարձ վստահությամբ եւ ընդհանուր արժեքներով։ Նստավայր դեսպանությունների հիմնումը Երևանում եւ Նիկոսիայում նախանշում են նոր եւ խոստումնալից փուլ երկկողմ հարաբերություններում, վերահաստատելով փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող բոլոր ոլորտներում համագործակցությունը խորացնելու մեր հանձնառությունը։ Այս նշանակալի օրվա առթիվ մաղթում եմ ձեզ քաջառողջություն եւ հաջողություն, Կիպրոսի Հանրապետությանը շարունակական զարգացում եւ Եվրամիության խորհրդում գալիք հաջող նախագահություն, իսկ Կիպրոսի եղբայրական ժողովրդին խաղաղություն, միասնություն եւ բարեկեցություն։ Գլխավոր հարկադիր կատարող Սիրո Ամիրխանյանն ընդունել է Ռուսաստանի Դաշնության դատական կարգադրիչների դաշնային ծառայության ղեկավարի տեղակալ Վլադիմիր Վորոնինին գլխավորած պատվիրակությանը։ Ողջունելով ռուս գործընկերներին, Ամիրխանյանը շեշտել է հարկադիր կատարումն ապահովող ծառայության եւ դատական կարգադրիչների դաշնային ծառայության միջև համագործակցության կարեւորությունը երկու երկրների իրավական համակարգերի զարգացման, վերջնական արդարադատության ապահովման եւ քաղաքացիների իրավունքների պաշտպանության համատեքստում։
Աշխատանքային հանդիպման ընթացքում երկկողմ քննարկում է ծավալվել երեխաների տեսակցությունների, մի ծնողից մյուսին հանձնման կատարողական վարույթի առանձնահատկությունների, ինչպես նաև քաղաքացիներից ստացվող դիմումների եւ բողոքների քննության ընթացակարգերի շուրջ։ Սիրո Ամիրխանյանը համոզմունք է հայտնել, որ այս ոլորտներում փորձի փոխանակումը եւս կաջակցի գործընկեր կառույցների միջև համատեղ աշխատանքների արդյունավետության բարձրացմանը, համագործակցության նոր ձևաչափերի ստեղծմանը, Ռուսաստանի Դաշնության դատական կարգադրիչների դաշնային ծառայության ղեկավարի տեղակալը շնորհակալություն է հայտնել ընդունելության համար, նույնպես կարևորելով գործընկերների կառույցների միջև հեռանկարային համագործակցությունը։ Վճռաբեկ դատարանը սեպտեմբերի 26-ի որոշմամբ Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Ջալալ Հարությունյանի եւ նրա պաշտպանի վճռաբեկ բողոքի վարույթ ընդունելը մերժել է եւ դատավճիռը ստացել է օրինական ուժ։ Այս մասին տեղեկանում ենք Դատալեքսից։ Սա ենթադրում է, որ դատապարտյալ Ջալալ Հարությունյանը պատիժը կկրի համապատասխան քրեակատարողական հիմնարկում։ Ավելի վաղ Հարությունյանը կրկին վճռաբեկ բողոք էր ներկայացրել, պահանջելով բեկանել իր վերաբերյալ վճիռը եւ կայացնել արդարացման դատական ակտ։ Հիշեցնենք 2025 թվականի հունվարի 15-ին Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանում տեղի ունեցած դատական նիստում Ջալալ Հարությունյանի նկատմամբ մեղադրական վճիռ էր կայացվել։ Փետրվարի 6-ին կայացած նիստի ժամանակ էլ հանրային մեղադրողը պահանջել էր Պաշտպանության բանակի նախկին հրամանատարին դատապարտել ազատազրկման 6 տարի ժամկետով, իսկ տուժող կողմը 8։ Ջալալ Հարությունյանը մեղավոր է ճանաչվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 550-րդ հոդվածի 3-րդ մասով զինվորական պաշտոնեական անփութություն, որը կատարվել է ռազմական դրության, պատերազմի ժամանակ կամ մարտի պարագաներում կամ որն անզգուշությամբ առաջացրել է մարդու մահ հոդվածի հատկանիշներով։ Հունիսի 18-ին Հայաստանի վերաքննիչ դատարանը Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Ջալալ Հարությունյանի դատավճիռը թողեց անփոփոխ։ Նա դատապարտվեց 5.5 տարով։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը լրագրողների հետ հանդիպմանն այսօր հայտարարել է, որ ապահովագրությունն իրականացվելու է եռամյա փուլային տարբերակով։ Մենք սկսում ենք 2026 թվականից, ներառելով հետևյալ խմբերը. մինչև 18 տարեկան երեխաները պետության 100% սուբսիդավորմամբ կընդգրկվեն բժշկական ապահովագրության համակարգ։ Նա նշել է, որ կառավարությունը հաստատել է 2026 թվականի պետական բյուջեի նախագիծը, որտեղ հաշվարկված են այս համակարգի ներդրման հետ կապված ծախսերը։ Այս տարվանից ապահովագրության համակարգ կներառվեն նաև 65 տարին լրացած քաղաքացիները։ 18-ից 65 տարեկան հաշմանդամություն, ինչպես նաև անապահովության համակարգում ընդգրկված 28 եւ ավելի բարձր միավոր ունեցող քաղաքացիները եւս կներառվեն բժշկական ապահովագրության համակարգում։ Ամսական 200,000 եւ ավելի եկամուտ ունեցող անձանց խումբը եւս ներառվելու է այս համակարգում։ Այս քայլն անում ենք, որպեսզի հնարավորինս շատ մարդկանց ներգրավենք համակարգում։ Այս անձանց թիվը մոտ 190,000 է, ասել է Ավանեսյանը։ Ընդհանուր առմամբ առաջին փուլը վերաբերելու է 1,600,000 մարդու։ Սա վերաբերում է այն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որոնք համարվում են ռեզիդենտ, քանի որ միջոցներն ուղղվում են պետական բյուջեից։ Նախարարն ասել է, որ ապահովագրական փաթեթն առաջին փուլի համար կազմում է 129,600 դրամի շրջանակում կանխարգելիչ, վաղ հայտնաբերման ուղղված սկրինինգային ծրագրեր, հիվանդանոցային ծրագրեր, դեղորայքային ապահովում, շտապ օգնության ծառայություն, որոնք սահմանվելու են կառավարության որոշմամբ։ Կրծքագեղձի քաղցկեղի վաղ հայտնաբերման դեպքում այն ամբողջովին բուժելի է։ Այս մասին հայտնում են առողջապահության նախարարությունից, հիշեցնելով, որ հոկտեմբերը համարվում է կրծքագեղձի քաղցկեղի դեմ պայքարի ամիս։ Հայաստանում, ինչպես ամբողջ աշխարհում, կանանց շրջանում կրծքագեղձի քաղցկեղը ամենատարածված քաղցկեղն է։ Սկրինինգային ծրագրերի ներդրման շնորհիվ մեր երկրում վերջին տարիներին 10%-ով կրճատվել է կրծքագեղձի քաղցկեղի արդեն 4-րդ փուլ հասած դեպքերի հայտնաբերելիությունը։ Վաղ հայտնաբերման դեպքում այն ամբողջովին բուժելի է, հայտնում են նախարարությունից, ընդգծելով, որ կրծքագեղձի չարորակ նորագոյացության դեպքում վիրահատությունը, ճառագայթային թերապիան, ինչպես նաև որոշ թանկարժեք դեղեր տրամադրվում են պետական պատվերի շրջանակում։ Նախարարությունից խորհուրդ են տալիս բոլոր կանանց ուշադրություն դարձնել իրենց առողջությանը եւ հետեւել ներքոհիշյալ քայլերին, անցկացնել կանոնավոր զննություններ, իմանալ ինքնազննման քայլերը, խրախուսել մտերիմներին անցնել ստուգումներ։ Օպերատիվ իրավիճակը հանրապետությունում սեպտեմբերի 30-ից հոկտեմբերի 1-ը, համաձայն որի բացահայտվել է 112 հանցագործություն, որոնցից 5-ը նախկինում կատարված։ Հայտնաբերվել է 7 հետախուզվող, կամավոր ներկայացել է 2-ը։ Գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 2 դեպք։ Ճանապարհատրանսպորտային պատահարների վիճակագրությունը ցույց է տալիս,
Անցած մեկ օրում գրանցվել է 16 ավտովթար, 33 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածք։ Պետական եկամուտների կոմիտեի պետական սահմանից համակային անցման կետերում մաքսային սպասարկման եւ հսկողության վարչությունը շարունակում է պայքարը Հայաստանի Հանրապետության պետական սահմանով ապրանքների տեղափոխման անօրինական դեպքերի բացահայտման եւ կանխման ուղղությամբ։ Օրերս պետական սահմանից համակային անցման կետերում մաքսային սպասարկման եւ հսկողության վարչության Բագրատաշեն սահմանային անցման կետ ժամանած քաղաքացու տրանսպորտային միջոցի տեսազնման ժամանակ մեքենայի հետնամասում նկատվել է հատուկ պատրաստված եւ հարմարեցված ինքնաշեն թաքստոց։ Տրանսպորտային միջոցն ուղեկցվել է խորը զննման անգար։ Մաքսային սպասարկման եւ հսկողության երկրորդ բաժնի մաքսային ծառայողների կողմից իրականացված խորը զննության արդյունքում տրանսպորտային միջոցի հատուկ պատրաստված եւ հարմարեցված թաքստոցից հայտնաբերվել են 78 կիլոգրամ քաշով դեղորայք եւ դեղորայքի դատարկ տուփեր։ Այսպես քաղաքացին փորձել է ապօրինի բեռ ներմուծել Հայաստանի Հանրապետություն, շրջանցելով մաքսային հսկողությունն ու խուսափելով առաջացող պարտավորություններից։ Հայտնաբերված դեղորայքի շուկայական արժեքը գերազանցում է 15 միլիոն դրամը։ Դեպքի առնչությամբ մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 313-րդ հոդվածի հատկանիշներով կազմվել է մաքսային կանոնների խախտման վերաբերյալ վարույթ, որն ուղարկվել է ՊԵԿ իրավաբանական վարչություն։ Օդի ամսական միջին ջերմաստիճանը հանրապետության ողջ տարածքում սպասվում է նորմայից բարձր 1-ից 2 աստիճանով, տեղումների քանակը նորմայից պակաս։ Մեզ սպասվում է նորմայից տաք եւ սակավատեղում հոկտեմբեր, այս մասին հայտնում են հիդրոթերապևտաբանության եւ մոնիտորինգի կենտրոնից, հավելելով, որ մարզերում հոկտեմբերի 2-ին առանձին շրջաններում սպասվում է անձրև, հնարավոր է նաեւ մառախուղ։ Հոկտեմբերի 3-ից 6-ին սպասվում է առանց ստեղումների եղանակ, քամին արևմտյան 2-ից 5 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը հոկտեմբերի 2-ին աստիճանաբար կնվազի 5-ից 8 աստիճանով, հոկտեմբերի 3-ից 6-ին աստիճանաբար կբարձրանա 8-ից 10 աստիճանով։